Сирий ех пардер ев куйрев. Мерди от Иисус Христос изнант ян дона, вой ве пане авели, мергян ки кера куин аржекин, уна бадагин анткатарналу, керец ка куин аритне. Астузо миазин воктиин, мактерацума, мер пегутян хамар, лекчорен гравире мез аммен кэс хортазелу, мер койутян масин. Аствац, нахахнамаган, патсарит чампов, մեզի վստահեցուց, թե իր հավերժական զգաքի մեջ մենք յուրահատուկ դեղ ունինք։ Մաքրացման իր սրբազան զողությունը քերակույն նվերն է մեզի, որպեսի յանք և ավել յանք ունենանք, ինչպես ինք հայտնեց Հովհաննու ավետարանի 17 գլխուն 17 համարի մեջ։ Թույլ տվեք, սիրելի բարեկամներ, որ անգերց հարց մտամ ձեզի։ Անցնաբես ինչպես կսկակ, երբ թանկագին նվեր մտաք ձեր մեկ սիրելիին կամ բարեկամին, և վերջը իմանաք, որ ան աղբանոցն է դածի, վստահ որ խոր վիշտ ու ցավ կպատճարի, քեշ կսկակ իր տքիտության ու անդարբերության համար, մանավանդ որոշեք ալ նվեր չտալ իրեն։ Եկեք նույն հարցումը հարցնենք մեր Տիրոջ և ասենք. Ով Աստված, ինչ կսկաս, եւ անթաթար անկին նվերներ կփաշխես մեզի, եւ ապա կտեսնես, որ կմոռնանք քեզ, յախտաբարդ ըլլալ եւ կանդեսենք քու մաղթասիրությունդ։ Պատասխանը այն է, թե Աստված ևս կցավի, բայց երբեք տեղի չի դար, որովհետեւ ան միշտ սիրող ու ողորմած հայր է, եւ կսպասե մեր քիդագից թրագան պատասխանին։ Այս հասկացողությամբ արևմտյան աշխարհի վաճառականական բնույթ ստացած ծնունդը տուրախմբելու մտահոգութենեն սերպազատած ըլլալով, եկեք սիրելի եղբայրներ և քույրեր, լրության մեջ և ամենայն երկյուղածությամբ փանանք Աստուծո սրբազան նվերը մեզի, գործածենք զայն, ուրախանանք անով և մեր ամենօրյա կյանքին մաս դարձնենք և միշտ երախտապարտ ըլլանք ոչ միայն խոսքով, այլ գործով։ Վստահ որ մեր երկրավոր ու ժամանակավոր կյանքը լրիվ պիտի փոխագերբվի, իմաստավորվի և հարստանա, և այս ձևով իր հարազատ ուղղության մեջ Աստված պիտի վերահաստատի մեր ճամփորդությունը կյանքի կյանք, արժանի լալով իր հավնական Փարի խոստումներուն։ Նոր դարվան սեմին և Քրիստոսի ծննդյան ու Աստվածահայտնության նախօրյակին ողջունենք զիրար և ասենք. Ձեզ և մեզ մեծ ավետիս Քրիստոս տնավ և հայտնեցավ, օգնյալ է հայտնությունն Քրիստոսին։